Այսօր բարեկամներիցս մեկը հուշեց, քանի ազգ կա Թուրքիայում, քանի վիլայեթ ունի, քանի ազգի ա տենց տվել առանձին ինքնավարություն, Չկա տենց բան։ Ինչ ա արել, ում համար ա այդ ստեղծել եւ ուր են հայերը։ Չէ, ոչ միայն հայերը։ Բա մեծագլուխ դեբիլներ, այն որ ասում եք ոչինչ, թուրքերի հետ կողք կողքի քիփ-քիփ կապրենք, դեգեներատ դեբիլներ։ Ինչ, օրինակ, ինչ նայելով են այդ հետևությունն անում, էլի, պարոն Սարգսյան, պատմությանը, Արցախին, Թուրքիային, քրդերին, ինքը ասում է, ես օրինակ, ինչ ես նայում, չէ, իրա կողքին ասում է, ես ուզում եմ ապրեմ։ Սիրելի հայրենակիցներ, ձեզ եմ ասում հանգիստ, ինչն եք նայում, որ մտածում եք, մենք թուրքերի հետ կողք կողքի, ասենք, ինչն եք նայում, եթե մտածում եք Սովետական Միությունը, Սովետական Միությունը ինքը հզոր կայսրություն էր, եւ այդ հզոր կայսրությունում 15, ոչ, 15 հանրապետություն, երևի մի քանի տասնյակ ժողովուրդներ, որտեւ այդպիսի